Բարի երեկո, եթերում Մարդ Ֆոկուսն է։ Նա սկսել է ստեղծագործել այն տարիներին, երբ Հայաստանում լուսանկարչությունը դեռ չէր ընկալվում որպես արվեստի առանձին ճյուղ։ Սկզբնական շրջանում աշխատել է որպես ֆոտոլրագրող։ Գործունեության սկզբից աչքի է ընկել վավերագրական լուսանկարչության ոլորտում։ Հետագայում ինքնատիպ գեղարվեստական մտածողությամբ և գեղագիտական նրբաճաշակությամբ։ Խոսքը անվանի լուսանկարիչ Գագիկ Հարությունյանի մասին է։ Նրա լուսանկարներում խտացված է ժամանակաշրջանի պատմությունը, մտածողությունը և աշխարհընկալումը։ Մշակույթների երկխոսություն կազմակերպությունը և Հայաստանի պատմության թանգարանը Հայաստանում Գերմանիայի և Շվեյցարիայի դեսպանությունների աջակցությամբ սեպտեմբերի 15-ից դեկտեմբերի 25-ը Հայաստանի պատմության թանգարանում ներկայացնում են հայ գեղարվեստական լուսանկարչության նշանավոր ներկայացուցիչ Գագիկ Հարությունյանի «Ակնթարթի ներսը» հետահայաց ցուցահանդեսը։ Այն իրականացվում է Մշակույթների երկխոսություն կազմակերպության գործունեության տասնամյա Հոբելյանի և հայ-գերմանական դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակի շրջանակներում։ Ցուցահանդեսի համադրողն է գերմանացի արվեստագետ Յուրգեն Միդելմանը։ Գագիկ Հարությունյանի արվեստի և սպասվող ցուցահանդեսի մասին կխոսենք լրագրող, սցենարիստ Գագիկ Հարությունյանի վաղեմի ընկեր Տիգրան Պասկևիչյանի և արվեստաբան Մշակույթների երկխոսություն կազմակերպության հիմնադիր նախագահ Սոնա Հարությունյանի հետ։ Բարի երեկո, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Կարծում եմ այսօր կարևոր թեմա ենք քննարկելու, շատ կարևոր է մեր օրերում հիշել Գագիկ Հարությունյանի պես արվեստագետներին։ Հայտնի է, որ 1800-ականների կեսերից հատկապես միջին արևելքում և Կովկասում հայկական լուսանկարչությունը բուրըն ծաղկում էր ապրում, և Թուրքիայում, Լիբանանում, Սիրիայում ունեինք բավականին հաջողված ֆոտոատելյեներ, հայտնի լուսանկարիչներ, սակայն խորհրդային շրջանում կարծես այդ ամենը փոխվեց և լուսանկարչությունը ավելի շատ ծառայում էր անձնագրի լուսանկար կամ ընտանեկան լուսանկար այդպես ունենալու միջոց, դե և իհարկե լրատվությունում, լրատվականներում, մամուլում։ Եվ հետաքրի այդ միջավայրում ինչպես ձևավորվեց Գագիկ Հարությունյանի պես լուսանկարիչը, որը գուցե առաջին հայացքից այդպես չթվա, բայց եթե խորը դիտարկում ես լուսանկարները, կարող ես տեսնել նաև այլախոհական ենթատեքստ։ Շնորհակալություն, նախ ասեմ, որ դուք մոռացաք Թիֆլիսը, որը շատ ավելի մոտ էր մեզ, և պետք է ասել, որ նաև այդ տարիներին թեև Երևանը շատ հենց հայտնի քաղաք չէր, բայց Երևանում նույնպես կային, և լուսանկարչությունը որպես այդ ժամանակներում դեռ արհեստ շատ արագ տարածում գտել Հայաստանում։ Սովետական տարիներին, այո, այդ ատելիայի, ատելիեների արվեստներ, բայց լուսանկարչություններ, բայց դա էլ ինչ-որ տեղ արվեստ էր, իր տեսակի մեջ արվեստ էր։ Մյուս կողմից պետք է ասել, որ շատ կաղում էր ռեպորտաժային լուսանկարչությունը մեզանում։ Պրոպագանդիստական էր գլխավորը դեր ուներ մամուլի մեջ, մամուլի մեջ կցորդի դեր ուներ, և պետք է ասել, որ 60-ական թվականներին, այսինքն այդ Խրուշչովյան զնհալից հետո, երբ որ ինչ-որ չափով տեղեկատվական հոսքեր եղան, հա, արտասահմանից, ինչ-որ ժուրնալներ էին գալիս, թերթեր էին գալիս, բան, այդ դա բերում էր նաև իր հետ այդ մշակույթը։ Ես օրինակ շատ փոքր էի այդ տարիներին, 70-ականներին ասենք, բայց հիշում եմ չեխական, ասենք, ռևյուները կային, բան, որոնք շատ էսթետիկա էին բերում արդեն լուսանկարչության, և այդ ժամանակներում արդեն նաև մեզ մոտ լուսանկարիչները սկսեցին աշխատել, ուրեմն լուսանկարչությունը արհեստից արվեստի բարձրացնելու և տեղեկատվական ոլորտում մի տեսակ ինքնավար ճյուղ դարձնելու ուղղությամբ։ Դրանց մեջ առանց վարանումի կարելի ասել, որ առաջամարտիկներից մեկը Գագիկ Հարությունյանն էր, և բեքգրաունդում էլ, այսպես հետևում էլ կար որոշակի փորձ, որ եկել էր նաև 40-ականների այդ հայրենադարձության միջոցով, օրինակ կար Անդրանիկ Քոչարը, որ ուղղակի էսթետիկա էր բերել իր հետ, և այնն, և այս ձևով լուսանկարչությունը սկսեց բարձրանալ, և ես կարծում եմ, որ ինչ-որ ժամանակ ինքը արդեն արվեստի
մանկարդակի վրա էր։ Տիկին Հարությունյան, համաձայն եք այդ այլախոհության տարի հետ իր լուսանկարներում, հատկապես կարդացի մի հետաքրքիր հոդված, որտեղ նկարագրված էր մի շարք, որը ուրեմն կոմունիստական ղեկավարների ցուցապաստառների ցուցադրություններ, շքերտներ ավելի շուտ, հա, հրապարակում լուսանկարել Գագիկ Հարությունյանը, և դա համադրել էր երեխաների ձեռքում փուչիկների հետ, և այդ կապն էր, որ այդ առասարակ գաղափարախոսության փուչիկ լինելու երևույթներ դրանով մեզ հուշում, համաձայն եք այդ առհասարակ, որ այդ այլախոհությունը եղել է իր արվեստում, լուսանկարչությունում։ Առհասարակ ես կարծում եմ, որ այլախոհությունը ցանկացած արվեստագետի գործնեության հիմքում է ընկած, և հատկապես Գագիկի դեպքում ես կարծում եմ, որ ոչ թե դա եղել է մտածված կամ միտում է ունեցել, այդ ժամանակահատվածի գաղափարախոսությունը մերկացնել, այլ հանդիպելով այնպիսի պատկերներ, որոնք իրեն հուշել են, որ դա կարելի է օգտագործել նաև այլաբանորեն, կարողացել է արդեն բուն իր նպատակին ծառայող պատկերը հետո արդեն մեկնաբանել որպես խորհրդային գաղափարախոսության քննադատություն, որովհետև իր շատ հարցազրույցներում, նաև պարբերականներում լույս տեսած հոդվածներում Գագիկը պատմում է այն մասին, որ սովորաբար ստանում էր գործատուի կողմից այդ պատվերը, մեկնում էր պատվերանելու, և այդ պատվերի ներքո առաջանում էին արդեն բուն ստեղծագործական մտքերը։ Այստեղ պարզապես ցանկանում եմ նշել, որ այդ պատվերը իրականում Գագիկը օգտագործում էր որպես իր աշխարհայացքի վիզուալացում։ Ամեն դեպքում ձգտում էր այդ բազմաշերտությանը իր լուսանկարներում։ Պետք է մի քիչ տարբերակում մտցնել, որ այլախոհությունը տարբերել էպատաժից։ Եթե մենք տարբերում ենք, պետք է այդ դեպքում արձանագրենք, որ ցանկացած արվեստագետ, որը ազատ մտածող մարդ է, ինքը այլախոհ արդ։ Որտեվ այն, ինչ որ տեսել է լուսանկարիչ Գագիկ Հարությունյանը, դա այլատեսություն է, որը հավասարա նաև, ասենք, այլախոհության, էլի։ Այսինքն այդ այլախոհության տարը մենք միշտ կապել ենք ինչ-որ քաղաքական բաների հետ, բայց եկեք նայենք էսթետիկորեն, գուցե էսթետիկորեն այնք այլախոհ։ Շատ ճիշտ է։ Այս խնդիրը կա։ Այո, աշխարհի նայում է այլ կերպ, քան մենք բոլորս, այո։ Բոլոր, կարծում եմ, բոլոր ճշմարիտ արվեստագետները աշխարհին նայում են այլ կերպ։ Հիշում եք ինչից սկսվեց ձեր համագործակցությունը Գագիկ Հարությունյանի հետ։ Դա մեր համագործակցությունը չէր, մեր ծանոթությունն էր, որտեղ ես այդ Գարունի խմբագրությունում տենց փոքր մարդ էի, կոպիտ ասած, ընդամենը մի բաժնի աշխատող էի, և ես չէի որոշում ներկայացնում, ինչ դնել, թե ամսագրում ինչ անել, այնտեղ կար գեղարվեստական խմբագիրը, միջև էդ Գագիկ Հարությունյանը շատ լուրջ համագործակցություններ ունեցել Գարունի հետ, երբ որ գեղարվեստական խմբագիրներ նկարիչ Վիգեն Թադևոսյանը, և պետք է ասել, որ այդ համագործակցությունը մեր մամուլում լուսանկարչության կիրառմանը բերել էր շատ մեծ որակ, լրջագույն որակ էր բերել, և հետո արդեն Գրիգոր Խաչատրյանը, Արտակ Բաղդասարյանը, որոնք այդ գեղարվեստական բաժինն էին ղեկավարում, իրենք այդ ավանդույթը շարունակում էին, և Գագիկը պարբերաբար բերում էր նկարներ, և պարբերաբար նույն Գրիգորը, ասենք, ինքն էր պատվիրում կամ խնդրում է այս կամ այն բաները անել, ասենք, հեղինակներին նկարել։ Միջև այդ հեղինակների նկարները, որ Գարունը թերթում է, պասպորտի նկարներ են դրված եղել։ Հեղինակի նկարը նույնպես բերվեց գեղարվեստական մակարդակի, բարձրացվեց։ Այո, մի շարք նաև գրողների պորտրետներ, գրողի պորտրետներ, բաներ, որը լուրջ բան է, ու գիտեք, այսօր մի հատ բան կա, գերմանացի նկարիչ կա, Դիրկ Սկիբա անունով, որը ամբողջ աշխարհում ման է գալիս և գրողների է նկարում։ Այսօր առավոտը թերթում էի Facebook-ում իր դրած նկարները, Ուզբեկստանում է հիմա։
ու այնքան հետաքրքիր է, որ դու նայում ես, օրինակ իմ մեջ այսօր առավոտ ցանկություն առաջացավ ծանոթանալ ուզբեկական պոեզիային, ուզբեկական գրականության, որտեղ ինձ խարակտերային կերպարներից, բաներին, դա շատ շատ կարևոր էր, հիմա վերադառնամ նորից, այսինքն այդ հեղինակների նկարները, բաները, ասում եմ, այդ կցորդության բանից լուսանկարչությունը ազատելու պրոցես էր այդ ժամանակ։ Իսկ հետագայում ես կոնկրետ կարող եմ ասել, որ համագործակցել եմ, երբ որ խմբագրում էի Արթերթը, և արի առաջին իսկ համարում մեծ ֆոտոռեպորտաժ դրեցինք այդ Մարտակերտի շարքից, այո, որը մի ամբողջ բացվածքով ու առաջի էջի վրա էլ այդ անիվներ, վարվող անիվի նկարն էինք դրել, ցավոք այդ ժամանակների տպագրության որակը բան արդեն լավը չէր, ու ես հիմա որ նայում եմ այդ նկարները, ինչ որտեղ այդ որակի պատճառով իրանց մայք կորցնում էին էլի։ Շատ հետաքրքիր է, որ պատերազմի փաստորեն 92-ից 95 թվականներին, եթե չեմ սխալվում, Գագիկ Հարությունյանը պարբերաբար եղել է Արցախում, սակայն հետաքրքիր է, որ նա չի լուսանկարել այդպես շատերի պատկերացումներին համապատասխան պատերազմ, այսինքն նրա լուսանկարներում չկա այդ արյունը, չկա մարտական դաշտը, կարծես համնայն դեպս քիչ է, նա ցույց է տալիս մարդկանց ապրումները պատերազմի օրերին, ցույց է տալիս այդ զգացողությունը, պատերազմական զգացողությունը, անգամ գուցե մշակույթը այդ շրջանում, ինչու էր նա ընտրել հենց այդ արտահայտչաձևը նկարագրելու պատերազմը? Ես կարծում եմ, որ դա ուղղակի իր էությանը համահունչ մոտեցում էր, որովհետև ինքը Գագիկը շատ բծախնդիր էր առհասարակ իր հանդեպ, և բնականաբար արդեն հանդիսատեսի դիտակետից էր միշտ իր աշխատանքները դիտում, և իհարկե գոյություն ունեն այսօր սևապատկերներ, որոնք որ պատկերում են Արցախյան առաջի պատերազմի դաժան կողմերը, բայց ի ցույց դնել աշխատանքներ, լուսանկարներ, որոնք այդ դաժանությունը կփոխանցեն հանդիսատեսին, դա Գագիկի սկզբունքներին էր դեմ, և դրանում չէր արվեստը, ինչպես ինքներ արտահայտվում, և առհասարակ եվս իր հարցազրույցից մեկում նշեց, որ երբ հասել էր Արցախ, հասկացել էր, որ այնտեղ ինչ պետք է նկարի, այսինքն մի հատ ինչ-որ այրվող տանկ կամ վիրավոր զինվոր, և փորձել էր մարդկանց կենցաղի միջոցով փոխանցել, թե այդ պատերազմի ընթացքում ինչպես էր Արցախում ապրում այդ մարդը, ինչպիսի ցավեր էր կրում, ինչպիսի զրկրանքներ էր կրում, դրա համար գոյություն ունի շարք նաև փախստականներին նվիրված, որը շատ վառ և գուցե ավելի դաժան է փոխանցում այդ պատերազմի հետևանքները, քան եթե այդտեղ լիներ պատկերված արյուն, կամ այսօր այդքան ժամանակակից կինեմատոգրաֆում է, այո, ընդունված, այո, և փաստորեն հենց այդ գեղարվեստական մոտեցումը շատ ավելի ազդեցիկ է իրականում, քան այդ բաց մերկ վիճակը պատկերը, այո, այո, ողբերգության։ Նաև այդ մոտեցմամբ է լուսանկարել երկրաշարժը, երկրաշարժի լուսանկարներին այդպես ծանոթ եք, պարոն Պասկևիչյան, ինչ տպավորություն է նրան գործում։ Ես գիտեմ, որ այդ շրջանում հենց երկրաշարժի օրերին նա չի եղել Գյումրիում, ավելի ուշ է գնացել, սակայն այնուամենայնիվ լուսանկարել է։ Հա, ֆիլմը, որ մենք արեցինք Գագիկի հետ նախորդ ցուցահանդեսի բացումից առաջ, այդտեղ ինքը պատմում է, որ նույնիսկ բավական ուշ է գնացել երկրաշարժին, ուրեմն այդ աղետի գոտի, բայց էլի նույն սկզբունքն է, դա լինի երկրաշարժը, լինի պատերազմը, այսինքն այստեղ խնդիրը աղետը կամ ցավը վավերագրելը չի եղել, այլ ավելի խորքային ցույց տալը, թե ինչ է կատարվել։ Գիտեք, այդ մի լուսանկար կա, որ այդ բոլոր դագաղները իրար վրա այսպես դրված են, ու մարդ չկա այդտեղ, մարդ չկա, լացող չկա, չգիտեմ, արյուն չկա, թափված գետնի, և այլ, լավ հիշում եմ, որ
90 թվականին էր, ուրեմն ծրագրով գնացել էի Մերձ Բալթիկա, Լատվիա, և իրենք խնդրել էին, որ քանի որ մենք տեղեկություններ չունենք և շարժումից և բանից, երկրաշարժից, դե այն ժամանակ վիդեոն բան այդքան շատ չկար, էլի բաներ, հնարավորություններ, գոնե լուսանկարներ բերեք ձեզ հետ, ես գնացի մամուլի շենքում Վահան Քոչար ինչ-որ մի լաբորատորիա ուներ, իրան խնդրեցի, ասի մի ինչ-որ տարբեր լուսանկարիչներից ինչ-որ գործեր, էլի եթե կարելի է, մի 20 հատ լուսանկար բաներով, պասպարտուներով բանով վերցրեցի, այդ թվում նաև կար այս դագաղների նկարը մեջը, ու ես հիշում եմ այդ Լատվիայում, որ կախել ենք այս նկարները, մարդիկ սենց սարսրած նայում էին, ու ոչ մեկը չէր ասում, բա ուր է երկրաշարժը, էլի, ես է երկրաշարժը, սա է, այսինքն դու պտի կարողանաս ընենց ներկայացնես, որ շատ շատ ավելի տպավորիչ լինի, շատ ավելի ուժեղ ազդեցություն ունենա։ Եվ այդ իմաստով նաև կարող եմ որոշ գործեր նշել պատերազմից, այն այրված տունը, լքված այդ դարպասով և այլ և այլ, ինչ ասես պատերազմի մասին, որ ավելի ազդեցիկ լինի, քան այդ լուսանկարն է, էլի, գրադի գրակել է նկարես, ինքը ինձ հարցազրույց տալուց գայիկ ասում էր, ես էլ կարող էի ավտոմատս միացնեի բանի, ու գրադի կողքից նկար էի, ոնց է թռնում, ամեն կադրը մի գրադի բան, հա, արկ նկար էր, ու կասեի, վա, ես պատերազմ եմ նկարել, բայց չէ, պատերազմը դա չի, պատերազմը շատ հաճախ ավելի շուտ հետևանքն է։ Շուրջ 20 տարի չէր ցուցադրվել, 2017 թվականին այսինքն ցուցադրվեց այս արդեն հետխորհրդային շրջանում առաջին անգամ, երկրորդ անգամ 2020-ին, և հայտնի է նաև, որ նա հայտարարեց, որ հենց այդ հետխորհրդային շրջանում, որ դադարում է առհասարակ լուսանկարել, անգամ այլ աշխատանքով էր զբաղվում, ինչ է դեր փոխկապակցված այդ ամենը։ Դա, ես ասեմ, մենք այդ դրա պատճառով կորցրեցինք, որովհետև շատ-շատ գործեր, նոր գործեր, որ կարող էին լինել, չեղան։ Բայց մյուս կողմից ես կարող եմ ասել, որ դա արվեստագետի համար սխրանք էր։ Լռություն պահելը, դադար առնելը, ընդհանրապես լուրջ սխրանք է։ Գիտեք, մի օր գիշերը քան ժուշ ժամի օդանավակայան էի գնում, անցնում ես, ես քաղաքը չի հանգստանում։ Նայում ես, մեքենաները գնում են, մարդիկ ման են գալիս, դե ինչ մարդը պիտի կարողանա աշխատի, հետո հանգստանա, հետո նորից աշխատի։ Այդ դադարը շատ կարևոր էր, ես կարծում եմ, հենց առաջին հերթին ինքը իր համար։ Իսկ ինչու էր վառել իր լուսանկարները, օրինակ աֆրիկյան շարքը ինչու էր վառել։ Ցոնանք ասի։ Վառել էր շատ այդպես կենցաղային հարցերից ելնելով, դա այդ 92 թվականի այն սաստիկ ձմերն էր Հայաստանում, երբ էլեկտրոէներգիան չկար գրեթե, և որպես ընտանիքին կարողանա տակացնել, այդպես այրվեց ամբողջ Աֆրիկայի շարքը, որը ժամանակին ցուցադրվել էր ժուրնալիստների տանը, և շատ մեծ հաջողություն էր ունեցել այդ ցուցահանդեսը, բայց նա ստիպված էր այրելու այդ աշխատանքները, որովհետև իրապես նյութապես ընտանիքը գտնվում էր այն վիճակում, որ որևէ այլ բան չկար այրելու, և բացի դա նաև այդ տարիներին Գագիկը վերնիսաժում վաճառեց իր լուսանկարչական սարքերից շատերը, և նաև կարծում եմ այստեղ նաև իհարկե շատ կարևոր էր իր այդ դադարը առաջին հերթին իր համար, ինչպես արդեն ասաց Տիգրանը, միևնույն ժամանակ կարծում եմ իր ԱՕՔ-ից հեռանալը նաև որոշակի հետք թողեց իր հոգեվիճակի վրա, քանի որ զրկվեց արվեստանոցից, որը ուներ այնտեղ, և այդ պայմանները, որտեղ ստեղծագործում էր ԱՕՔ-ի արվեստանոցում, և Աբովյանի այդ արվեստանոցը, Աբովյան փողոցում գտնվող իր այդ արվեստանոցը,
տարբեր ոլորտի արվեստագետների համար հավաքատեղի էր միշտ, եւ բոլոր այդտեղ հավաքվում էին, քննարկումներ էին իրականացնում, հա, միջավայր, այո, լուսանկարչական, եթե չեմ սխալվում, անցկացնում, հենց այդ արվեստանոցում, այդպես ամեն դեպքում քննարկումներ լուսանկարիչների հետ փորձի փոխանակում։ Այո, ձեռնամուխի եղավ այդպիսի դպրոցի հիմնադրմանը եւ մի քանի տարի համախմբում էր իր շուրջ սկսնակը լուսանկարիչներին, անցկացվում էին տարբեր քննարկումներ եւ մասնագիտական դիտարկումներ էր արվում, այսինքն այդպիսով փորձում էր նաեւ իր շուրջը համախմբել լուսանկարչության մեջ առաջի քայլերը անող արվեստագետներին, եւ կարծում եմ այդ հանդիպումները եւ քննարկումները իրենց արդյունքը տվեցին, որովհետեւ օրինակ Հերման Ավագյանը, որը համարվում է նաեւ մեր լուսանկարչության լավագույն ներկայացուցիչներից մեկը, սերտ համագործակցել է Գագիկի հետ եւ հաճախել է այդ դասերը նաեւ լուսանկարչության մասին, եւ միշտ շատ մեծ ակնածանքով էր խոսում Գագիկի մասին։ Դուք նշեցիք, որ սևապատկերները պահպանվել են, թեև լուսանկարներից այդպես շատերը ոչնչացվել են, այսօր այդ վերականգնման գործընթացը տեղի ունենում է։ Գիտեք, կար հասարակ մշակույթների երկխոսություն կազմակերպությունը հետամուտ է լինում այդ սևապատկերների մշակմանը, բայց իրականում խնդիրը շատ ավելի այսպես մեծ է, որովհետև գոյություն չունեն այն սարքերը, որոնք կարող են համապատասխան որակի մշակում ապահովել, եւ բացի դրանից նաեւ արդեն այստեղ ֆինանսական խնդիրն է, որպեսզի այդ ամբողջ արխիվը մշակվի, դրա համար հարկավոր են շատ մեծ ֆինանսներ, բնականաբար մասնագետների աշխատանք, որովհետև երբ մենք պատրաստվում էինք 2017-ի այդ ցուցահանդեսին, մենք 6 տարվա ընթացքում կարողացանք ընդամենը 200 սևապատկեր մշակել։ Այսինքն այդ ամբողջ գործընթացը այդքան բարդ էր, որովհետև այդ սևապատկերները մշակելուց հետո արդեն ծագեց հաջորդ խնդիրը, որ Հայաստանում չկա այդ ֆոտոթուղթը, որը կապահովի այդ հեվատապատկերների որակյալ տպագրությունը, այո։ Խնդիրներ կան, որոնք որ նույնիսկ չկա այդպիսի մասնագիտացված թանգարան, որը կզբաղվի զուտ լուսանկարչությամբ։ Իհարկե, եւ կարեւորը, որպեսզի Հայաստանում առհասարակ հիմնվի կամ նախաձեռնվի լուսանկարչական թանգարանի ստեղծումը։ Իսկ առհասարակ մեր պատկերասրահները, թանգարանները գնում են լուսանկարիչներից գործեր, առհասարակ մեր թանգարաններն արդեն պատրաստ են գեղանկարի, քանդակի կողքին լուսանկար ցուցադրել։ Ես կարծում եմ արդեն պատրաստ են, հատկապես որ ազգային պատկերասրահը հետամուտ է եղել լուսանկարչության բաժնի ստեղծմանը, բայց դա պետք է կազմի նաև պետական քաղաքականության, մշակութային քաղաքականության մեկ մասը, եւ խորհրդային միությունում արկա էր այդպիսի փորձ, տարեկան մշակույթի նախարարությունը ձեռք էր բերում արվեստագետներից աշխատանքներ, որոնցով համալրում էր պետական թանգարանների հավաքածուները։ Մենք այսօր թանգարաններում ունենք մի ամբողջ պատմական հատված, որը համալրված չէ աշխատանքներով, որովհետև անկախության ողջ ժամանակահատվածում որևէ այդպիսի գնում չի կատարվել պետության կողմից, եւ կարծում եմ, որ դա շատ լավ փորձառություն էր, որը արկա էր խորհրդային միության ժամանակ, եւ իհարկե այսօր շատ կարեւոր է Հայաստանի համար, որպեսզի Հայաստանի ցանկացած պատմական ժամանակահատված վավերացվի ոչ միայն
պատմական հուշարձաններով, այլ նաև կերպարվեստին նմուշներով կամ վիզուալ արվեստին նմուշներով եւ հատկապես լուսանկարչությամբ, որովհետեւ այսօր ժամանակակից արվեստի աշխարհում լուսանկարչությունը դարձել է առաջին մեդիան եւ ցանկացած առաջատար երկրի ժամանակակից արվեստի թանգարանում այսօր ցուցադրվում են միջազգային անուններ լուսանկարիչներ եւ կարծում եմ եթե Հայաստանը հավակնում է ժամանակակից արվեստի ոլորտում որևէ սանդղակ գրավելու, ապա ժամանակը արդեն հասունացել է լուսանկարչությանը որպես ժամանակակից արվեստի եւ առհասարակ արվեստի ճյուղ որպես առաջնայնություն ընդունելը։ Դուք նշեցիք, որ Գագիկ Հարությունյանը այդպես շատ բծախնդիր էր եւ կարելի է ենթադրել, որ առասարակ օրինակ իր Լուիսը կամ այդ Սև ու Սպիտակի մեջ այդ երանգները, որոնք կարելի է բազմաթիվ երանգներ տեսնել Սև ու Սպիտակի մեջ, մոխրագույնի երանգներ, կանաչի, կապույտի եւ այլն, որ այդ ամենը այդպես աշխատված էր, այսինքն այդպես աշխատանքի արդյունք էր, թե այդ համապատրաստի գործոնը նույնպես կար։ Դա աշխատանքի արդյունք չէ, դա տքնանքի արդյունք էր, որովհետև եթե դուք պատկերացնեք, թե ինչքանով էր տարբեր լուսանկարչական ինդուստրիան, ասենք սրանից 30 տարի առաջ, այսօրվա մեր բոլոր հնարավորություններից, որ ամեն երեխա կարող է հեռախոսով բան նկարել, գցել Photoshop, դրա հետ անել ինչ ուզում է, հա, գունավորա սև սպիտակ դարձնել, սև սպիտակա գունավորել, այսօր հիմա նույնիսկ կան բաներ, որ միայն ուրվագծեր են նկարում, ինչ որ ծրագրեր կան, որի մեջ դու լցնում ես քո ուզած գույները, բան ես անում։ Այն ժամանակ դա կարելի ասել տքնանքով էր արվում։ Արվում էր մանրակրկիտ աշխատանքի ձևով, ամեն նկարի վրա աշխատելով, ամեն նկարի վրա առանձին աշխատելով, երբեմն հենց սևապատկերի վրա ռետուշներ անելով, բաներ անելով, նաև գուցե սպասելով, հա, համապատասխան լույսի պահի իմանալով այդ ամենը, ինչ որտեղ օպտիկայի մասով ֆիզիկոս լինելով, քիմիայի մասով քիմիկոս լինելով, այդ ամեն ինչը պետք է իմանայիր, որ կարողանայիր բանանել, որտեւ նույնիսկ պրոֆեսիոնալների համար ջրի ջերմաստիճանից էր կախված, թե քո նկարը ինչ որակի նկար դուրս կգա, ինչ որակի դուրս չի գա, էլի։ Լիովին տարբերվում է այն ամենից, ինչ այսօր գոյություն ունի։ Իսկ առհասարակ այսօրվա այս ինֆորմացիոն հոսքերի, այս ինֆորմացիոն ծավալների դարաշրջանում, հա, Գագիկ Հարությունյանի պես լուսանկարիչները, ովքեր այդպես մանրակրկիտ են աշխատում, ինչպես նշեցիք, տքնում են, պահանջված են, առհասարակ նման լուսանկարչությունը այսօր պահանջված է։ Գիտեք, ես օրինակ արտասահմանում, երբ որ լինում եմ, հատկապես եվրոպական որևէ քաղաքներում, անպայման փնտրում եմ լուսանկարչության ցուցասրահներ, թանգարաններ եւ այլն, եւ գնում եմ, ու դրանից ես կարող եմ եզրակացնել, որ դա շատ պահանջված, շատ փնտրված արվեստ է շարունակում մնալ։ Այսինքն ոչ միայն այդ պահը, որ սա բոլորին թվում է, որ իրանք կարող են լուսանկար անել եւ այլ եւ այլն, դա կարծում եմ շատ ավելի է բարձրացնում նրա արժեքը։ Այո, արժեքը շատ ավելի է բարձրացնում, այսինքն նրան մի քիչ առանձնացնում է կենցաղային կյանքից ու դարձնում է արվեստ, շատ ավելի արվեստ, քան թվում էր, էլի։ Ու թերևս վերջին հարցը խնդրում եմ պատմեք այն ցուցահանդեսի մասին, որը մեզ սպասում է սեպտեմբերի 15-ին, ինչ լուսանկարներ են ցուցադրվելու, արդյոք այդ ցուցահանդեսի համար կրկին վերականգնվել են նոր լուսանկարներ։ Սեպտեմբերի 15-ին ժամը 7-ին Հայաստանի պատմության թանգարանում տեղի կունենա Գագիկ Հարությունյանի ակնթարթի ներսը հետահայաց ցուցահանդեսը, որի շրջանակներում կցուցադրվի արվեստագետի 82 աշխատանք, 82 լուսանկար, ցավոք դրանք այն աշխատանքներն են, որոնք արդեն ցուցադրվել էին 5 տարի առաջ, 2017 թվականի ցուցահանդեսին, սակայն այստեղ բոլոր աշխատանքները, այս 82 աշխատանքները կներկայացվեն
այլ համատեքստում, որովհետև ցուցահանդեսի համադրողն է գերմանացի արվեստագետ Յուրգեն Միդելմանը, և ինքը փորձել է իր հերթին իր դիտակետից ներկայացնել Գագիկ Հարությունյանի աշխատանքները, բայց բացի դա մեզ համար անձամբ շատ կարևոր էր, որպեսզի օտարազգի հայացք լինի Գագիկի արվեստին, և արդեն 2017 թվականին Վիգեն Գալստյանի շնորհիվ կարողացանք Գագիկին նորովի ներկայացնելու կամ Երևան հանելու Գագիկի արվեստը նորից 20-քանի տարի անց, հիմա 5 տարի հետո գերմանացի համադրողի համատեքստով հանդերձ կփորձենք նոր դիտանկյունից ներկայացնել արդեն այս աշխատանքները, և կարևոր է նաև այն փաստը, հավանաբար, որ այս ցուցահանդեսը իրականացնում ենք մշակույթների երկխոսություն կազմակերպության 10-ամյա հոբելյանի շրջանակում, և իհարկե հայ-գերմանական դիվանագիտական հարաբերությունների 30-ամյակի արթիվ, իհարկե նաև զուտ արվեստային միջավայրի առումով կարևոր է, որ Հայաստանի պատմության թանգարանը իր հարթակը տրամադրել է գեղարվեստական լուսանկարչության ցուցադրության համար. Ես կարծում եմ, որ սա մյուս թանգարանների համար էլ կարող է շատ լավ փորձ լինել, գեղարվեստական լուսանկարչությունը թանգարաններում արդեն այո ցուցադրելու համար. Սիրով բոլորին սպասում ենք ամսի 15-ին ժամը 7-ին Հայաստանի պատմության թանգարանում։ Շնորհակալ եմ, որ եկաք։ Մշակութաբան Սյուզեն Զոնտագը մի առիթով ասել է. «Լավ լուսանկարը իր մեջ է ներառում երևույթի իրադարձության բոլոր կողմերը. Լավ լուսանկարը դիտարկելիս մենք տեսնում ենք ավելին, քան դրանում պատկերված է»։ Զոնտագի այս միտքն ասես բնորոշի Գագիկ Հարությունյանի արվեստը։ Հիշեցնեմ, որ այսօր Արտֆոկուսում զրուցեցինք լրագրող, սցենարիստ Տիգրան Պասկևիչյանի և արվեստաբան Սոնա Հարությունյանի հետ։ Հաղորդման ավարտին դիտեք անցնող շաբաթ տեղի ունեցած մշակութային իրադարձությունները համառոտ ներկայացնող տեսանյութը։ Այսօրվա համար այսքանը, ցտեսություն։ Տիեզերք, տեխնոլոգիաներ, գիտություն, արվեստ և երաժշտություն։ Մեր երկրում անցկացվում է Star Moose-ի համաշխարհային փառատոնը։ Երևանը հյուրընկալել է գիտության, տեխնոլոգիաների, արվեստի ու երաժշտության համաշխարհային դեմքերի։ Փառատոնի մեկնարկին Նոբելյան մրցանակակիր Էդվարդ Մոսերը դասախոսությամբ է հանդես եկել, ջազային ծրագիր է ներկայացվել։ Փառատոնի գլխավոր իրադարձությունները անցկացվում են մարզահամերգային համալիրում։ Հայաստան ժամանած գիտնականները դասախոսություններ են անցկացնում բուհերում, գիտական կենտրոններում, լաբորատորիաներում։ Փառատոնի համահիմնադիրն է աստղաֆիզիկոս Գարիկ Իսրայելյանը։ Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի 17-րդ համերգաշրջանի մեկնարկը տրվել է Արմենիա միջազգային երաժշտական փառատոնի բացմանը։ Փառատոնը հիմնադրվել է Հայաստանի պետական սիմֆոնիկ նվագախմբի գեղարվեստական ղեկավար և գլխավոր դիրիժոր Սերգեյ Սմբատյանի և մշակութային աջակցման Եվրոպական հիմնադրամի նախագահ Կոնստանտին Իշխանովի նախաձեռնությամբ։ Այս անգամ փառատոնի բացմանը սիմֆոնիկ նվագախմբի հետ ելույթ է ունեցել համաշխարհային հռչակ վայելող թավջութակահար Գոթյե Կապյուսոնը։ Համերգային ծրագրում հնչել են Նիկոլայ Ռիմսկի-Կորսակովի, Ալեքսեյ Շորի և Կամիլ Սենսանսի ստեղծագործություններից։ Սեպտեմբերի 8-ին լրացավ Օհան Դուրյանի ծննդյան 100-ամյակը, հոբելյանի առիթով Արամ Խաչատրյան համերգասրահում Հայաստանի ազգային ֆիլհարմոնիկ նվագախումբը Էդուարդ Թոփչյանի ղեկավարությամբ ներկայացրել է Բրամսի ջութակի կոնցերտը և Բեթովենի 9-րդ սիմֆոնիան։ Այդ համերգով էլ ասդարարվել է ֆիլհարմոնիկ նվագախմբի 97-րդ համերգաշրջանի բացումը և Երևանյան միջազգային երաժշտական փառատոնի մեկնարկը։ Նկարիչների միության Մարտիրոս Սարյան ցուցասրահում ներկայացված այս գործերում կապանն է մերցակա գյուղերով Խուստուփի լեռը։ Հեղինակը Վաղամերի գեղանկարիչ Հրանտ Դանիելյանն է։ Ցուցադրությունը «Իմ սիրտը կապանում է» խորագիրն ունի։ Հրանտ Դանիելյանի ավելի քան 700 նկար արտերկրի ցուցասրահներում ու մասնավոր հավաքածուներում է, 300-ը Հայաստանում։
Հայաստանի պատմության թանգարանում վերաբացվել է հնագույն մարդու հետքերով «Քարիդար» ցուցասրահը։ Համատրության մեջ տեղ է գտել Հայաստանի պատմության թանգարանի հավաքածուն, որում տարբեր հնավայրերից գտնված իրեր են, ներկայացված են նաև 2008 թվականի Արենի 1 քարանձավային համալիրի պեղումների ժամանակ հայտնաբերված Կաշվե ոտնամանը։ Գյումրիում Երևանի օրեր են անցկացվել, մշակութային միջոցառումների թվում էր համազգային թատրոնի ներկայացումը, Աճեմյանի անվան պետական դրամատիկական թատրոնի բեմը Սոս Սարգսյանի անվան համազգային պետական թատրոնի արտիստներինն էր, բեմադրվել է և նորից գարուն ներկայացումը, որի հիմքում աշխարհահռչակ ամերիկացի գրող Օ. Հենրիի 5 նովելներն են, դրանք միմյանց հաջորդում են տարվա եղանակների պես գարուն, ամառ, աշուն, ձմեռ և նորից գարուն։ Համազգային թատրոնը հայտարարել է, որ ներկայացումը 9-ից 99 տարեկան հանդիսատեսի համար է։ Գյումրիի և Երևանի մշակութային համագործակցությունը կշարունակվի Մայրաքաղաքում, Երևանում Գյումրիի օրեր կանցկացվեն։